Լիսանը ինչպես եք պատկերացնում այս կենտրոնի հետագա գործունեությունը։ Մենք շատ հարուստ ավանդներ ենք ժառանգել, և եթե մենք կարողանանք հավատարիմ մնալ այս ավանդներին, մեր կենտրոնի գործունեությունը անշուշտ կունենա իր հիմնավորված ընթացքը և անշուշտ կտա իր բարի պտուղները։ Սա իհարկե բխում է Թումանյանի տանից։ Մենք առաջնային առաքելություն, առաջնային ծրագիրը մեր վերականգնել Թումանյանի ժամանակվա այս տան շունչը, այս տան բարի ավանդները։ Թումանյանը երբ է ապրել այստեղ և պաստորեն ինչ հոգի և երիտասարդություն է Թումանյանը թողել այս տանը։ Թումանյանը մինչև մահ ապրել է այս տանը, ուրեմն մինչև այս տուն տեղափոխվել ապրել է նույն այս Սոլովակ թաղամասում, մի փոքր ներքև, այսօր Լադո Ասաթյանի անունը կրող թիվ 44 տանը, որտեղ և գործել է մեզ բոլորից հայտնի Վերնատոնը։ Երբ այս տուն տեղափոխվեց, Վերնատոնը որպես կառույց արդեն լուծարվել էր, բայց չնայած սրան վերնատունցիները շարունակում էին հավաքվել այս տանը։ Ուրեմն Թումանյանի բազմանդամ ընտանիքի հետ այս տանը ամեն օր լինում էին ամենաքիչը 10-12-13 հյուր, որոնք ոչ թե հյուրի կարգավիճակով, այլ այս տան լավագույն բարեկամների կարգավիճակով էին գալիս այս տուն։ Մենք մի փոքրիկ հատված ենք այստեղ ներկայացնում Նվարդ Թումանյանի հուշերից, ով չի եղել այս փոքրիկ սեղանի շուրջ, և թվում է անուններ, որոնք հարազատ են մեզ, անուններ, որոնք հարազատ են ոչ միայն հայերին, այլ թբիլիսցիներին, թբիլիսցի հայերին, ռուսներին, վրացիներին և այլն։ Թումանյանական մասունքներ կան այս տանը, թե դեռ փորձում եք, ձգտում եք ձեռք բերել։ Թումանյանի տունն է մեր ամենամեծ մասունքը, Թումանյանի վառարան օջախն է ամենամեծ մասունքը, որի մոտ ջերմացել է Թումանյանը իր մտերիմների հետ, Թումանյանական հուշերն են ամենամեծ մասունքները մեզ համար, մեր պատշգամբը, որտեղից Թումանյանը վերև է հրավիրել իր հյուրերին, որտեղից Անդրանիկը դիմել է ներքևում հավաքված ժողովրդին, Թումանյանի պատշգամբը, որտեղ շատ լուսանկարներ են պահպանվել այսօր, և պահպանվել է հայելին նույնպես, Թումանյանի հայելին, որ մենք վերականգնեցինք, իսկ իրերը գրադարանը տեղափոխվել են Երևան, և Երևանում բացվել է մեր ազգային հարստություններից մեկը, Թումանյանի տուն-թանգարանը, որով մենք բոլորս հպարտանում ենք այսօր։ Շատ կարևոր է երևի, թե ոչ միայն ուրեմն այս օջախի միջոցով, այս կենտրոնի միջոցով հայերի շարունակել Թումանյանին ներկայացնել, այլև վրացիներին և ընդհանրապես Թիֆլիսում ապրող մյուս ազգություններին, այն նպատակը կա ձեր գործունեության մեջ, որ Թումանյան և ոչ միայն Թումանյան, հայկականություն և հայ գրողները քիչ չեն եղել Թիֆլիսյան կոհորտ, այն ինչպես ասում են։ Այո, սա մեր առաջնային նպատակներից մեկն է՝ դառնալ բարեկամության հարթակ, ստեղծել բարեկամության հարթակ հայ և վրաց առաջին հերթին գրողների մշակութային կապերի զարգացման համար։ Այս ուղղությամբ մենք արդեն արել ենք աշխատանքներ, մեր առաջին ուրեմն բարի պտուղը սա Յոսեփ Գրիշաշվիլուհին Թիֆլիսի գրական բոհեմը գրքի վերահրատարակություններ։ Այս ուղղությամբ բոլորովին վերջերս մենք ունեցանք շատ հետաքրքիր ցուցահանդես Վրաց ժամանակակից ճանաչված բանաստեղծուհի Բիետա Աբշիլավան, ուրեմն բանաստեղծուհի լինելուց բացի նա այնքան է սիրում բանաստեղծությունը, որ Վրաց դասական գրականության առանձին կտորներ խնդրում է անձնական հավաքածուներից, թանգարաններից և այլն ձեռագրերը ուրեմն պատճենահանում է կտորի վրա և ասեղնագործում է։ Մենք բոլորովին վերջերս մի շաբաթով այս ասեղնագործ ձեռագրերի ցուցահանդեսը մեզ մոտ էին հյուրընկալել, և այս ցուցահանդեսը առիթ դարձավ, որպեսզի այս տուն գային մեր ժամանակի Վրաց հայտնի մտավորականները, գրողներ, նկարիչներ, և իրենց այցելությամբ փաստորեն վերածննդի խորհուրդ դարձան այս բարեկամական կապերի համար։ Ասում են, որ Թիֆլիսյան ամենատարբեր արխիվները պահպանում են մասունքներ հայ գրողների, կյանքի, գործունեության և նաև ստեղծագործության առնչու, արդյոք ձեր կենտրոնը փորձ կանի այդ մասունքների, ինչպես ասում են, հետևից գնալ, փորձել այդ մասունքները վերբարձրացնել, այդ մասունքների հետ կապված հանրությանը տեղեկացնել, գուցե նոր ստեղծագործությունների հայտ կգան, ոչ միայն թումանյանական, գուցե նաև այլ գրողների, ովքեր այստեղ ապրել են 19-րդ դարում, ապրել են 20-րդ դարում։
Անշուշտ Վրաստանի արխիվներում պահպանվում են հայ մշակութային կյանքի պատառներ, հայ պատմական գրական կյանքի վերաբերող պատառներ պահպանվել են, որովհետև սա Վրաստանի մասն է, որովհետև այս գործիչները, գրական գործիչներ, մշակույթի գործիչներ, սրանք հանդիսանում են Վրաստանի անբաժանելի մասը. Այս ուղղությամբ իհարկե մենք նախատեսում ենք աշխատանքներ եւ առաջին մեր քայլը եղավ Յոսեփ Գրիշաշվիլի ուտուն թանգարանի հետ համագործակցության փորձը, որտեղից մեզ սիրով տրամադրեցին Թումանյանի ուրեմն գրքերը վրացերեն լեզվով, հրատարակությունները ներկայումս մեր գրադարանի զարդն են, եւ առաջիկայի համար մենք նախատեսում ենք արկա վրացերեն թարգմանություններին զուգահեռ փորձել նաեւ նոր թարգմանություններ կատարելով Անես Թումանյանի ստեղծագործը, այսինքն եղածը զարգացնել, չբավարարվել նրանով, ինչ կա։ Շնորհակալություն։